ուսիկանաս արգեսյան աստվածաշնչի երիտասարդները 60 պատմություն հոգեվոր աչի համար գեզի ստի վոդկա կարճ է երիտեսե մարկարեն գեզի անունով մի հավատարիմ աշակերտուներ Եև այստაშա կերտն ավելի շատ աչքի էր ընկնում իր ծառայե սիրությամբ, սակայն նրա հետ տեղի ունեցած մի պատմություն բացահայտեց գեզի եության ཐակնված մի կողմը։ Ասորիների հազարապետ Նեեմանը հիվանդ լինելով בורոտությամբ եկավ Իսրայել, որտեղ Եղիսեի խորդորով լվացվեց եւ մաքրվեց Հորդանանի ջրերում։ Ցանկանալով ինչ որ ձևով շնորհակալություն հայտնել Եղիսեին իր առողջությունը վերականգնելու համար, Նեեմանը նրան գանձեր եւ વારծատրություն առաջարկեց։ Սակայն Մարկարեն հրաժարվեց։ Իմանալով այդ Գեզին Թակուն հասավ Նեեմանի քարավանի հետևից եւ իր ուսուցչի անունից երկու ձեր կզգեստ եւ մեկ տաղանդ ոսկի ուզեց։ Նեեմանը ոչ մի անչ մերժեց, այլ վարցատրեց ավելիով չկասկածելով Գեզին նենգամտությանը։ Երբ Գեզին վերադարձավ Եղիսեի մոտ, վերջինս հարցրեց նրան, որտեղից էս գալիս Գեզին։ Գեզին ասաց. Քոծառան ոչ միտեղ չեր գնացել։ Եղիսե նրան ասաց. Մի թե իմ սիրտը քեզ հետ չեր, երբ այդ մարդն իր մարտակարքից իջավ քեզ դիմավորելու։ Արթարև, արծած ու հակոսներ առար, ծիտենիներ ու այգիներ, արչար ու ոչխար գնելու եւ ծառաներ ու աղախիներ ունենալու համար։ Թողնե իմանի בורոտությունը քեզ ու քո սերընդին կբջի հավիթյան։ 4-րդ ակաւորած, 5-րդ գլուխ 25-ից 27 համարներ։ Երիսեի խոսքով Գեզին Իր Ստի եւ Կերցիկի համար հիվանդացավ բորոդությամբ։ Տեսնում ես, թե ինչ էր կարող է գործել սուտը։ Սատանայական այս պատուղը որպես կանոն երբեք հագուր չի ստանում, այլ մեկ մեղքը քողարկում է մյուսով։ Արկա սուտը փորձում է արթարացնել մեկ այլ ստով։ Գեզին օրինակ փոխանակ շղճալու Նեմանի առաժ կատարած իրանիրավության համար ստես նաև իր տեսանու ռուսուշ չին։ Չկածացուկ բան, որ չհայտնվի եւ գախնի բան, որ չիմացվի։ Ասում է մեր Տերը Մատթեոս Հավետարան 17 գլուխ 26 համարում։ Սույտը, կեղծիքը, խափեությունն այսօր շատերի յերիտասարդական առորյայի անբաժան մասն են կազմում։ Ոմա ģերփեմեն այն աստիճանն վարպետանում ստախոսության մեջ, որ իրենք էլ չեն նկատում, որ կյանքի ամբողջ ընթացքն ապրում են անառողջ հոգեվիճակում, հակառակ ճշմարտությանը։ Հետևելով ոչ թե Աստծուն, այլ ստի հորը, ստատնային սիրելིས་ մայրտությանդ օրը դրոշմի խորհրդի ժամանակ երբ Սուրբ Հոգու շնորով ոծվում էր նորացին քրիստոնեայի դերանը հաթուկ շնոր տրվեց քեզ այս կնիքը Հիսուս Քրիստոսի անունով բերանից եւ շուրթերից վրա դրված ամուր դուրս եւ պահապան թող լինի այսինքն քրիստոնյա դառնալով մարդը բարտավոր է իր ոծված շուրթերը հերոը պահել ամեն կեղծիքից ստից անիրավությունից Աստուծո լ라ծների շարքում մարդը միակն է, որ ունի բանական հաղորդակցության հնարավորություն, խոսք։ Եվ աստվածատուր այս յուրահատկությունը մեզ ապարտավոր են ծառայցնել ճշմարտությանը հրճակելու, օرնելու, սիրո խոսքեր ասելու եւ աղոթելու համար։ Լեզվով օրնում ենք ծիրոջը եւ հորը եւ նրանով անիծում ենք մարդկանց, ով ստեղծեցին աստոռոմանությամբ, նույն բերանից դուրս են գալիս օրնություններ եւ անեծքներ։ Եղբայրներիմ, պետք չէ որ այդ այդպես լինի։ Մի թե մի աղբյուր նույնਾਕից խացր եւ դառն ջուր կբխեցնի։ Եղբայրներիմ, մի թե կարելի է որ թզենին ցիտապտուղտա կամ ործատունկը թույզ նմանապես աղու տեղից խացր ջուր չի կարելի ստանալ։ Հակոբոս առաքյալի նամակ, 3 գլուխ, 9-12 համարներ։ Մարկարեի յերիտասար դաշակերտ դինելով հանդերց Գեեզին սայտակես ստախոսությամբ եւ ստացավ շատ ցաներ հաթուցում։ Մեր կյանքում եւս սուտը եւ կեղծիքը չեն կարողան հետևանք մնալ։ Երբեմն մեզ թվում է, թե դրանք փոքրիկ զանցարություններ են, սակայն ամենափոքրիկ թվացող մեղքերը նախամուտք են դառնում այլ ավելի ծանր մեղքերի եւ հանցանքների համար։ Ճիշտ այնպես, ինչպես գեյզի սրտում բուն դերած սուտը դարձավ աղահության եւ անչակհացության որոգ այդ։ Զգուշացիր եւ կես հեռու պահիր ստից ու անարթարությունից։ Մարտու մեջ ճարբից է սուտը։ Այլ բան է գողությունը եւ այլ բան ստացությունը, սակայն երկուսից էլ կորուստ են ժառանգում։ Մարդու հոգուն անարգանք են իր սրտի ված խոսքերը, եւ նրա ամոթը միշտ մնում է իր հետ։ Սիրակի իմաստություն, 20-րդ գլուխ, 26-ից 28 համարներ։ Հարցեր մտորելու համար։ Ինչն է քեզ դրթում ստել։ պատահել է որ սուտը եւ կեղծիքը քես տեսանելի օկուտ բերեն իսկ վնաս ինչ ես կարծում հնարավոր է կյանքն ապրել առանց ստելու իշիթ կյանքիցը դեպքեր երբ կարող է իր ստել բես գերադասել էս ազնիվ լինել եւ ճշմարտախոս Փորձիր ինքդ քեզ համար անկեղծորեն գտնել այս հարցերի պատասխանները։